Palati Astichannera Evrakhorosti Patmutyuna Այս աղջնակը բարձրանում է Եվրախորհրդի շենքի աստիճաններով։ Ինչպիսի աշխարհում են ամեծանալու։ Այս երիտասարդ կինն ապրում է հնագույն մայր ցամաքում։ Որքանով է նրա կյանքն այսօր արտացոլում իր մանկության տարիներին փայփայած հույսերը։ Այս կինն իր երեխա հասակում, ինչպես Եվրոպայի միլիոնավոր այլ բնակիչներ, ականատես է եղել ահա այս ամենին։ Այսպիսի սարսափելի իրավիճակից հետո արդեն ժամանակն էր կյանքը սկսել նորովի, վերակառուցման ժամանակն էր, բայց ինչ հիմքերի վրա, որն էր լինելու նոր ծրագիրը։ Արևմտյան Եվրոպայի 10 երկրներ որոշեցին, որ անհրաժեշտ էր անհապաղ ձևավորել բաց ֆորումներ կազմակերպելու կառույց, որտեղ կառավարությունները հնարավորություն կունենան հանդիպելու և բանավեճեր ծավալելու։ Դրա նպատակն էր խուսափել նոր հակամարտություններից, վերահաստատել խաղաղությունը, զարգացնել ժողովրդավարությունը միասնական ուժերով և պաշտպանել Եվրոպայի կանանց և տղամարդկանց իրավունքները, ինչպես նաև աշխատել մարդկային արժեքների, բազմակարծության և օրենքի իշխանության վրա հիմնված նոր եվրոպական ինքնություն ձևավորելու ուղղությամբ։ 1949 թվականին Ստրասբուրգում ստեղծվեց Եվրախորհուրդը։ Առաջացավ դրոշի անհրաժեշտության գաղափարը։ Նախնական որոշումը երկնագույն ֆոնի վրա միայն մեկ աստղ պատկերելն էր, այնուհետև դիտարկվեց մի քանի աստղ պատկերելու գաղափարները, իհարկե ոչ 13, քանի որ որոշ մարդկանց կարծիքով այս թիվն անհաջողություն է բերում, ի վերջո ընտրվեց 12 աստղերի տարբերակը։ Այստեղ պատկերված են կենդանակերպի 12 նշանները, տարվա 12 ամիսները, 12-ը կատարելություն խորհրդանշող թիվ է։ Բայց միայն դրոշը բավարար չէր, անհրաժեշտ էր նաև որոշումների կայացման քաղաքական կառույցների մեքենա։ Եվ սա ներկայացված է Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի համագումարների պալատի միջոցով։ Ահա այստեղ են տեղի ունենում բանավեճերը ոչ միայն անդամակցող երկրների ազգային խորհրդարանների ներկայացուցիչների, այլև Եվրոպայի տեղական և տարածաշրջանային մարմինների միջև։ Նրանց կողմից առաջարկում են հասարակության առջև ծառացած խնդիրների համակերպման տարբերակներ և միջոցառումներ, որոնք նախատեսված են ողջ Եվրոպայի երկրների քաղաքացիների իրավունքները պաշտպանելու և տարբեր երկրների օրենսդրությունները ներդաշնակեցնելու համար։ Բայց վերջնական որոշումները կառուցվում են նախարարների կոմիտեի կողմից, որտեղ ներկայացված են բոլոր անդամակից երկրների արտաքին գործոստ նախարարները։ Խորհրդարանական վեհաժողովի և այլ մարմինների կողմից առաջարկվող միջազգային պայմանագրերը և կոնվենցիաները ենթակա են հաստատման այս կոմիտեի կողմից։ Վերոհիշյալ բոլոր փաստաթղթերը, որոնցից յուրաքանչյուրի շրջանակներում նախատեսված են կոնկրետ պարտավորություններ անդամակից երկրների համար, վերջիններից կողմից վավերացվելուց հետո տվյալ երկրի քաղաքացիների կողմից ենթակա են կիրարկման։ Եվրախորհրդի ընդլայնումը կոմունիզմի փլուզումից հետո։ Երբ Ստրասբուրգում կեսօր է, Եվրախորհրդին անդամակցող արևելյան Սիբիրյան ծովի ափամերձ մեկ այլ երկրում արդեն բացվում է արշալույսը։ Կոմունիզմի փլուզումից հետո բոլոր երիտասարդ ժողովրդավարական երկրներում
Անհրաժեշտություն է զգացվում օգնության ձեռք մեկնել դրանց քաղաքական, իրավաբանական և սոցիալական բարեփոխումների իրականացման գործընթացում։ Սա է համարվում Եվրախորհրդի առաջնահերթ խնդիրը, որովհետև ժողովրդավարությունը երբեք չի ստեղծվում հավիտենաբար, այլ անհրաժեշտ է մշտապես սովորել և վերահաստատվել։ 10 ազգություններից կազմված փոքր խումբը, որը համարվում էր Եվրախորհրդի նախնական կազմը, այժմ արդեն ընդլայնվել է և ընդգրկում է մեծ թվով եվրոպական երկրներ։ Եվրախորհրդի կողմից ընդունված որոշումները նպատակաուղված են ներդաշնակեցնելու երկրների միջև արկաբազմաթիվ տարբերությունները կամ հիմնված են այդ տարբերությունների վրա, իշա ընդհանուր բարիքի ստեղծման։ Այն բազմազանությունը, որ մենք նկատում ենք այսօր որպես հնարավորությունների աղբյուր, դեռևս 3 համարվում է ատելություն սերմանելու առիթ։ Զարմանալի չի թվա, եթե ասենք, որ երբեմն այս գործընթացն աչքի է ընկնում իր դժվարություններով։ Եվրախորհրդի առաջնահերթ նպատակները, նվաճումները և գործունեությունը, ժողովրդավարությունը և մարդու իրավունքները։ Մարդկային էակներն ընդունակ են անասելի արարքների, նրանց հարկավոր է կանգնեցնել։ Եվ ահա դա է համարվում Եվրախորհրդի նման միջազգային կառույցի դերը։ Պետք է վերջ դրվի նաև մահապատժին։ Անհրաժեշտ է այցելել ազատազրկման վայրերը և հոգեբուժարանները, տեսնելու համար այնտեղ իրականում տիրող կենսապայմանները։ Մեզանից յուրաքանչյուրը կարող է զոհ դառնալ մեր սեփական երկրի ներսում աղաղակող անարդարությանը կամ սեփական իրավունքների ոտնահարմանը, թակելով գրեթե բոլոր հնարավոր դռները, մեզ անօգնական և միայնակ ենք զգում անտարբերության մատնված իրականության մեջ։ Մարդու իրավունքների մասին Եվրոպական կոնվենցիայով Եվրախորհուրդը բոլորի համար ապահովում է բողոքարշկելու հնարավորություն և սեփական իրավունքների պաշտպանություն անդամակից երկրների նկատմամբ։ Բողոքարշկելու համար այս իրական հնարավորությունը ողջ աշխարհում համարվում է եզակի նորմ։ Վերջին տարիների գիտական առաջընթացի, ներառյալ ԴՆԿ-ի և գենետիկական ինժեներության ոլորտներում արձանագրված նվաճումների լույսի ներքո առավել անհրաժեշտ է դառնում մարդկային արարածի էության ըմբռնումը։ Տարիներ առաջ, նախքան առաջին կենդանի ծաղրածուի Դոլիի Երևան գալը, Եվրախորհուրդը դեռևս ակտիվորեն պայքարում էր մարդկային ծանակման դեմ։ Մարդկային էակի ամենահիմնարար առանձնահատկությունը համարվում է նրա եզակիությունը։ Ինչպես կարելի է հանդուրժել մարդկային էակի արտադրությունը, որը համարվում է ոչ այլ ինչ, քան միայն նրա պատճենը։ Ցանկացած քաղաքում պարզապես զբոսնելիս կարելի է նկատել և հասկանալ, թե ինչքան հեշտությամբ մարդիկ կարող են դառնալ ընչազուրկ և կարիքավոր, թե ինչքան կարևոր է նրանց շահերի պաշտպանությունը։ Այս հանգամանքը նաև ճշմարիտ է փախստականների և տեղահանվածների համար։ Անշուշտ մենք բոլորս ունենք սոցիալական իրավունքներ, որոնք պետք է պաշտպանվեն։ Դրանք վերաբերում են մեր աշխատանքային պայմաններին կամ, օրինակ, աշմիություններում միավորվելու կամ կենսաթոշակ ստանալու համար իրավունքի ընձեռման հարցերին։ Եվրախորհրդի կողմից մշակվել է Եվրոպական սոցիալական խարտիան և սոցիալական ապահովության Եվրոպական օրենսգիրքը, որի նպատակն է օգնել ամբողջ մայրցամաքում այս սոցիալական միավորում իրագործելու համար։ Գաղթականները, որոնք ժամանում են նոր երկիր, պետք է ունենան մյուս աշխատողներին հավասար իրավունքներ և չպետք է հայտնվեն ստրկության ժամանակակից կարգավիճակում։ Փոքրիկ և թույլ այս աղջնակի նկատմամբ չի կարելի թույլատրել չափահասների կողմից հեշտությամբ կիրառելի որևէ վիրավորանք կամ շահագործում, ինչպես կիրառվում են այս երեխաների նկատմամբ։ Մեր բոլոր կառավարությունները բացարձակ պարտավորություն են ստանձնում երեխաների նկատմամբ բռնության դեմ համատեղ պայքարելու և մանուկների իրավունքները պաշտպանելու համար։ Մենք միայն մեկ կյանք ենք ապրում, ուստի մեր առողջությունը պետք է լինի պաշտպանված։ Եվրախորհուրդը մշակել է բուժօգնության ապահովման, հատկապես բժշկական դեղորյակի արտադրության և մոնիտորինգի վերաբերյալ ընդհանուր ստանդարտներ։ Մենք ունենք միայն մեկ մոլորակ և հարգալից կերպով չենք վարվում նրա նկատմամբ։ Մեր բնությունը, մշակութային ժառանգությունը պետք է պահպանել, այդ թվում պաշտպանելով երկիր մոլորակի բուսական և կենդանական աշխարհը։ Ահա այս նպատակներից ելնելով Եվրախորհուրդը ստեղծել է Նատուրոպա կենտրոնը։ Բայց երկիր մոլորակը իր հերթին նույնպես կարող է երբեմն լինել վայրակ։ Ամերաշխության հիմնադրամը ստեղծվել է բնական աղետների և այլ պատուհաս երևույթների։
Վաղվա Եվրոպան ձևավորելու են այսօրվա երիտասարդները։ Կողմնացույցի բոլոր անկյուններում գտնվող երկրների ժամանելով, նրանք մասնակցում են Եվրախորհրդի կազմակերպած պարբերական հանդիպումներին, բանավեճերին և ուսուցման միջոցառումներին, որտեղ ներգրավվում են միջազգային երկխոսության գործընթացներում, ինչպես այստեղ, ռասայական խտրականության և անհանդուրժողականության դեմ պայքարի թեմայով կազմակերպած միջոցառմանը։ Եվրախորհուրդն ունի նաև պարտավորություններ տեղեկատվական տեխնոլոգիաների վերաբերյալ, ապահովելով տեղեկատվության ազատ փոխանակումը, առանց որի անհնար է խոսել ժողովրդավարության մասին։ Եվրախորհուրդը նաև աջակցություն է տրամադրում Եվրոպայի տեսալսողական սարքավորումների արտադրությամբ զբաղվող ընկերություններին։ Մշակութային ժառանգություն Համարվելով հսկայական մայրցամաք, Եվրոպան ոչ միայն ունի լուծման ենթակա հիմնախնդիրներ, այլև ոչնչված է զգալի մշակութային բազմազանության, բազմակարծության և ստեղծագործական կորովի բոլոր առանձնահատկություններով, ժառանգություն բոլորիս համար։ Ապագան Ամբողջ Եվրոպան գտնվում է մեկ տանիքի տակ, որը մեր մայրցամաքի պատմության մեջ առաջին դեպքն է։ Հետևաբար, ինչպես այս փոքրիկ աղջնակը, պետք է միասին գանձի պես պահպանենք մեր ապագայի այս 12 աստղերը։